Լոս Անջելեսի փողոցների մայթերը լի են մանրածախ առևտրով զբաղվող մարդկանցով, ովքեր չունեն համապատասխան թույլտվություն։ Բազմաթիվ փախստականների համար սա ԱՄՆ-ում տնտեսական աստիճանավանդակի առաջին աստիճանն է։ Գտնում է Լոս Անջելեսի փողոցային առևտրի արշավ նախաձեռնությունից Դուկ Սմիթը։ Այն բիզնես հիմնելուն միտված առաջին քայլն է։ Այդ առումով մենք կարևորում ենք ձեռներեցության նախադրյալները, ինչն ավելին է, քան իրավունք տրամադրելը։ Մենք ջանում ենք ակտիվորեն ստեղծել այն տեխնիկական միջոցները, որոնք կօգնեն մարդկանց բիզնես հիմնել, խթանելով տնտեսական շարժունակությունը։ Մերսեդես Սանչեզը պատմում է, որ մարդիկ ստիպված են փողոցային առևտրով զբաղվել, քանի որ անփաստաթուղթ ներգաղթյալների համար ԱՄՆ-ում բարդ է աշխատանք գտնելը։ Այնինչ մեզ չէր հաջողվում 3 տարվա ընթացքում, հնարավոր դարձավ հենց Դոնալդ Թրամփի շնորհիվ, քանի որ նա միավորեց մարդկանց։ Սա նշանակում է, որ մենք կարող ենք ապրել խաղաղ, առանց ստագնապի, որ ուրվոր է մեզ կձերբակալեն։ Նոր ընդունված օրենքը պաշտպանում է այս մարդկանց իրավունքները Թրամփի ներգաղթյալների տարհանման ճակատագրին արժանանալու վտանգից։ Փողոցային մանրածախ առևտրի վերաբերյալ նոր օրենքը ուժի մեջ կմտնի մի քանի շաբաթից։ Համաձայն նոր օրենքի, փողոցային առևտրով զբաղվող մարդիկ պետք է վճարեն հատուկ թույլտվության համար և հետևեն սանիտարական պահանջներին։ Լոս Անջելեսի քաղաքապետ Էրիկ Գարչետին մոտ օրերս կվավերացնի այս նոր օրինագիծը, որի նպատակն է օրենքի դաշտ բերել և պաշտպանել բոլոր ազնիվ ու աշխատասեր Լոս Անջելեսցիների իրավունքները։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։